Հասմիկ Սարգսյան Բարձրահարկում ապրելով Ինչ հետաքրքիր է բարձրահարկում ապրելը Երեկոյան դուրս ես գալիս պատշգամբ ու ակամայից հայտնվում անծանոթների տանը Դիմացի շենքը էկրանի պես վեր է հառնում ամբողջ մայքով ու բազմազանությամբ Հեռուստացույցի ալիքների նման կարող ես թերթել բնակարանները եւ որոշել, թե ինչ ես ուզում նայել։ Սկսվում է ենթադրությունների շարանը։ Կարծես անձայն ֆիլմ ես նայում ու փորձում ես զգուշակել երկխոսության թեմաները։ Ահա վառվում է խոհանոցի լույսը։ Գազոջախին է մոտենում տղամարդն ու գթալով սկսում ուտել հենց թավայի միջից։ Հերվից բարկանում եմ եւ փորձում գոռալ, որ ապսեի մեջ դնի ուտելիքը։ Մտածում եմ, որ կինը կամ մայրը հաստատ թույլ չէին տա։ Հետո հասկանում եմ, որ ես գողեգող հայտնվել եմ իր իսկ խոհանոցում եւ դրա իրավունքը չունեմ։ Ճաշ չունենալով սահուն անցնում եմ հաջորդ սենյակ։ Որտեղ իբր փակած վարակույրի հետևում երևում են անհանգիստ շարժվող ստվերներ։ Ենթադրում եմ, հավանաբար ամուսիններ են։ Վիճում են։ Երկար է տևում։ Երկուսի արագ ու անհանգիստ քայլերն ավելանում են։ Երազում եմ հայտնվել նրանց կողքին ու բացատրել, որ կյանքը հիասքան չէ, որ մանդրուկների համար չարժե վիճել։ Որ պիտի վայելեն իրար։ Բայց ես դրա իրավունքն ու հնարավորությունը չունեմ։ Փորձում եմ աղոթել անծանոթների համար, որ խաղաղվեն։ Ստացվում է։ Հանկարծ լացելով սենյակ եւ ազում քնից արթնացած փոքրիկը, ծնողները գրկում են երեխային, հանգստացնում եւ իրենք էլ խաղաղվում։ Ես էլ խաղաղվում եմ եւ հայացքս սահեցնում Հաջորդ լուսավոր սենյակից ներս։ Կանայք են։ Զրուցում են։ Թեյ են խմում։ Խաղաղությունը ցույց է տալիս դրանց մտերմությունն ու ջերմությունը։ Երևի մայր ու աղջիկ են։ Աշխատանքից հետո հավանաբար աղջիկը պատմում է անցած օրվա մասին։ Թոշակառու մայրը ուշադրությամբ լսում է աղջկա պատմածը։ Երևի իրեն աշխարհի հետ կապող մարդը Երիտասարդ աղջիկն է, սիրուն տեսարան է։ Այսպես հայացքով մտնելով բոլոր վարվող տներից ներս, տեսնում ու երևակայում եմ նրանց կյանքի պատմությունները, մտովի լուծում նրանց խնդիրները, ապրում իրենց հետ իրենց ռոպեանոց ցուցադրվող կյանքի դրվագը։ Միգուցե հաջորդ օրը անծանոթների նման իրար հանդիպենք հաց գնելիս, իրենք ինձ հարազատ, Ես իրենց անծանոթ։ Ինչ հետաքրքիր է կյանքը կողքից եւ կյանքը միջից։ Ով գիտի դիմացինի կյանքի պատմությունն ու նրա կյանքի ողբերգությունը։ Ով գիտի լուսավոր պատուհանից այն կողմ ծանոթ անծանոթների կյանքի իրական պատմություններն ու ոչ ենթադրյալ, այլ իրական խոսակցությունները։ Միգուցե տղան ամբողջ օրն աշխատել էր, ոչինչ չդնելով բերանը, եւ իր համար ամենահաճելի բանը տուն հասնելն ու թավայի միջից մայրիկի սարքած անմահական ուտելիքը վայելելն էր, եւ դա էր երջանկության ճապանիշը։ Կամ միգուցե երիտասարդ զույգը ոչ թե վիճում, այլ էներգիայով լցված իրար ոգևորված բաներ էին պատմում, ծիծաղում, Չէ՞ որ դա վարակույրից այն կողմ էր։ Կամ երջանիկ ու խաղաղ զրուցող կանայք խոսում էին իրենց դժվարին կյանքից։ Հետաքրքիր է կյանքը ներսից ու դրսից։ Բոլորս խաղում ենք դիմացինի համար, բայց տանը փորձում ենք թոթափել դրսում քողարկածը, չենթադրելով, որ ինչ-որ մեկը ինչ-որ տեղից մեզ տեսնում է լրիվ մերկ։ Մերկ ժպտացող դիմակներից ու շքեղ հագուստի տակ քողարկված
օգնություն աղերսող կերպարներից։ Հետ գրություն։ Բոլոր նկարագրությունները հորինված էին։ Չեմ տեսել, չեմ հետևել։ Ես մեղավոր չեմ, որ ունեմ երևակայելու կարողություն։ Միայն պատշգամբում կանգնած երազում էի խաղաղության մասին։ Բարի գիշեր։